Pa, parev zaven, am lavik ins pesek. Ele bu mem ha. Nein, ke so in de zangen khapi mates mit tagir ki khiki das por me kich tule najure. Eto aspen mates golegavzebuni recipin zaven in zaman ugarki. Ma yese metatsam ndu amar ugarkum tsezek sovrasnem. Esor kholase meng sarkum ek inch golegavzebun. Golegavzebun tsertsap rudenert kharmua irar. Poratsap ames tatsam lava. Hima night tes inze men sarkum. Չեմ կետանում գորս։ Խոր, ստու համար ուրեմ ինչ պետք ունեք։ Ջազվե, սնեք ջազվե։ Մակուր, ահա։ Հետո, բատ, գուշտքուբ, լիմու ամանի, էրկատ, էրկատ չոր լիմու, լիմու ամանի, նաբատ, նաբատ, Esel Golegavzaboon. Նոր Թերանի ծամար ցեկերը Golegavzaboon է սա, ցնե կույնը, ցնեք մանուշակը լապանես։ Գուշտքուբով, կտակ Lima Amani says that you are a taxi. Lima Amani says that you are a taxi. Եթե գազ վառում եք, ուրեմն լավ թոնում եք, որ էս լիմոն, երա, համտա ջրին է։ Հետո, երբ էսի վերջացավ, նոր ինչ ենք անում, ըստու մեջ պիտի Golegavzaboon-ը գցենք։ Հավերի քյալը։ Բա, դες ի՞նչ բուխար անում, էսա։ Լելու վրա է։ Դες մեկը տակը, էս տակը նայեք, սկսում է դարեկյատներ ալում։ Լավ նայեք, նկատեք, բա։ Մատել ցես բերան դնեք, բերնին, ահ, շուտ գնի, շուտ գնի ցես։ Ասում եք Golegavzaboon-ը, որ ասում են Golegavzaboon-ը էսա։ Բայց նայեք, ասեն տեսեք ինչ ջալե բանը, նեքստի, էսա էս։ Մանուշա գույն ունի, դա համար ասենց մանուշա կլում, խմ ինչքը։ Իսկ Թերանի հետ սարերից են ճարում ստոնք, ահա, Թերանի սարերից։ Գլենդել մլենդել չկա ասենց բանի։ Հով, ուրեմ ես լավ երերա, հիմա ինչ ենք անում Golegavzaboon-ը, լսում ենք մեջը, ահա։ Արդեն մենք լասլան, ուֆ, ֆերվան, բա, լավ խառնում ենք։ Ահ։ Դայեք, միջով լավ դամ քաշի։ Ես եմ դամ քաշավ, ուրեմն վերջա։ Հետո մենք բաժակը պատրաստենք, մենք էս ֆիլտրներից, ֆիտիլներ բռնի։ Իմացաք։ Հավասներ դլի։ Հիմա լցնում ենք այդ ֆիտիլներ գիրանում այդ վրևը։ Հետո այդ Golegavzaboon թափումը բաժակի մեջ։ Ահ, նայեք, սովրեք, սենց ամենում։ Չի սիրուն ծաղկամանը։ Կադիմ ժամնակ է պենսիլին չի էլի, ասպրին չի էլի։ Սենց բաներով են լավացրի մարդիկ ենց փորը։ Բյուշկի չի էլի, կլինինգ չի էլի։ Չալե, նայեք ես պատրաստա։ Ստուն ասմեն Golegavzaboon։ Եվ ձեր փորը փորմորը թուլա, մե բաժակ սուսկմեք, թամուն շոտ ռավ։ Հալարեք։ Բա, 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 աջաբ մե բաներ։